Այսօր ժամը 17:00-ին Ռազդան քաղաքի կենտրոն թաղամասից Սասուն Միքայելյանի նախաձեռնությամբ անցկացվեց Քայլերթի հիշատակ հաց բերող Արթուր Սարգսյանի։ Քայլերթը ավարտվեց Վանաթուր թաղամասի Սուրբ Աստվածածին եկեղեցում մոմավառությամբ։
Երեկվանից ես տեղս չեմ գտնի։ Եթե մի իշխանություն, մի ղեկավարություն հաց բերող մարդուն կարա այս ձևի մահվան արժանացնի, այդ իշխանությունից ինչ կհանձնես։ Երբ որ մարդկանց լրացնում են, այն բանի համար, որ մարդիկ ուզում են իրենց արդար պահանջեն այդ արժանացնել։ Դուք էլ եք կարծում, որ սա միայն իշխանության ձեռագիրն է։ Անպայման, միայն իշխանության ձեռագիրն է։ Միայն հանրապետական է։ Եվ ինչ եք կարծում, ինչ պիտի անի ժողովուրդը։ Ժողովուրդը պետք է ոչ թե ոչ թե իսկան պտելնեին, 10-ից պետք է լնեին։ Ամբողջ հրազդանը պետք է ոտքի կանգնել։ Ամոթա մեր ժողովրդին հերիքա լրը։ Մեկը վախենում է ինձ աշխատանքից կազատեն, դե հերիքա։ Ինչքան կարա այս ձևի ստրուկ ձևով ապրեն։ Ինչքան կարան այս ձևով ապրեն։ Ինչ է կարծում այս ընդհանրությունները որոշ չափով։ Ճիշտն ասած, իրանք այնքան խուժան են, որ իրանցից ես ամեն ինչ սպասում եմ, մեկը իրանք կանցնեմ, որտեղ խուժան են։ Որտեղ իրանք ամենաստոր ձևով ամեն ինչ կանան, նախ իրանք սկզբից են արել ամեն ինչը։ Սկզբից են արել, որովհետև ամենասկզբից իրանք իրանց կուսակցությունը լրացրեցին այն քանակությամբ, որ դրանք հերիք էին։ Հիմա էլ փող բաժանելով են ուզում, ամեն ձևով ուզում են, ճնշելով, դանակահարելով, չգիտեմ, ամեն ձևով ուզում են ճնշել այս ժողովրդին։ Ամեն ձևով ուզում են, որ ժողովրդը չընտրի իրենց ուզած պահանջը։ Իմ պահանջը, որ բոլորը մեկ մարդու նման ոտքի կանգնեն, որպեսզի այսպես Արթուրի նման ազնիվ հերոս մարդիկ երբեք չընկնեն այդ իշխանության ձեռքին։ Արթուրը իր մահով ապացուցեց, որ պետք է ոտքի կանգնենք։ Նա նույնիսկ իր վերջի շնչում ասել, որ գնացեք Եռաբլուր, զինվորի մեջ զինվորների մահը սկալու և ոչ թե ընտրությունների։ Չգիտեմ, էլ ուրիշ բան չեմ կարող։ Գնալու ես ընտրության, թե դուք էլ այդ օրը։ Կգնամ ընտրության, բայց միևնույնն է, ես չեմ կարծում, որ այս իշխանությունները ինչ-որ մի բանից դաս կքաղեն։ Այն իշխանություններում ենք ապրում, որտեղ մանր մեր հերոսներին, մեր կռվող տղերքին բերդ են նստեցնում, ճնշում են, ինչ պահանջես այդ իշխանություններից։